Մասիսահար լեռը հանդիսանում է հայ ժողովրդի ինքնության, պատմության, մշակութային ժառանգության առանցքային խորհրդանիշը։ Եւ վերջին շրջանում, երբ հնչում են մտքեր կամ փորձեր այն հայոց հավաքական գիտակցությունից դուրս մղելու, եւ որը որ գտնում է մեղմ ասած իրավազուրկ, հետեւյալ իմ ներկայացված փաստերով, բառի ուղղակի իմաստով փաստերով։ Մասնավորապես 1972 թվական ՅՈՒՆԵՍԿՕ մշակութային պարտադիր պայման դիտող իրավանորմա եւ ինչ է ասում. մշակութային եւ բնական համաշխարհային ժառանգության պահպանության մասին կոնվենցիայի համաձայն ժողովուրդները պարտավոր են պահպանել իրենց մշակութային խորհրդանիշերը, ուշադրություն դարձրեք, իրենց մշակութային խորհրդանիշները։ Գանք ՄԱԿ-ի քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների մասին դաշնագրի առաջի հոդվածը, ինչը երաշխավորում է ժողովուրդների ինքնության եւ ինքնորոշման իրավունքը։ Մեր հիմնական օրենքի 11-րդ հոդվածը ամրագրում է պետության պարտականությունը պահպանել եւ պաշտպանել պատմամշակութային արժեքը։ Մասիսը, որպես հայ ժողովրդի ինքնության եւ հիշողության անբաժան մաս, չի կարող բացառվել այդ արժեքներից, անկախ նրանից, որ ներկայումս գտնվում է Հայաստանի սահմաններից դուրս։